Գերխնդիրը մարդու իրավունքների պաշտպանությունն է։ Մարդ իսկապես պետք է զգա, որ ապրում է օրենքի երկրում։ Ազգային ժողովի պատգամավոր Իվետա Տոնոյանը համոզմունք ունի, պետք է քաղաքացին իրեն պաշտպանված զգա եւ վստահի պետությանը։ Այս նպատակին էլ ուղղված է իր գործունեությունը որպես պատգամավոր։ Իր աշխատանքի նրբությունների եւ նախասիրությունների մասին Իվետա Տոնոյանի հետ զրուցել է իրավաբան Կետնետը Կանայք օրենսդիրում շարքի շրջանակում։ Պատգամավորը պատասխանել է, թե հիմա ինչ օրինագծերի վրա է աշխատում։ Այս պայտրությամբ մի քանի օրինագծի վրա եմ աշխատում, որոնք վերաբերում են լրատվամիջոցների գործունեությանը, մարդու իրավունքների պաշտպանությանը։ Նրանք այս պահին մեր փորձագետների և իրավաբանների հետ քննարկման փուլում են, երբ ավարտուն տեսքի բերվեն, կներկայացվեն հանրությանը։